Բարև ձեզ, ուրեմն մենք կատարում ենք ստորին վերջույթների, ոտքերի, անոթների դուպլեքս հետազոտություն։ Հիվանդը ունի ոտքերի ցավ, ոտքը կարմրած է, կապտած է, ինչպես տեսնում եք, եւ այստեղ դուպլեքսով տեսնում ենք այստեղ վարիկոզ լայնացումներ, սա կոչվում է վարիկոզ պերֆորանտ երակներ, վարիկոզ պերֆորանտ ճյուղ, այս որ այստեղից սկսում է ու գնում է դեպի իջնում է ներքև։ Դրա համար նաև այստեղ գոյություն ունի փականային անբավարարություն եւ հիվանդությունը կոչվում է քրոնիկ երակային անբավարարություն։ Հա, մի քիչ սրունքի վրա բարձրանում են դեպի վերև, ինչպես տեսնում եք, այս բոլորը վարիկոզ ճյուղեր են, այսինքն այստեղ կա նաև փականների անբավարարություն, այսպես կոչված ռեֆլյուքս հիվանդություն կամ ռեֆլյուքս վիճակ, քրոնիկ երակային անբավարարություն, սրա հետևանքով հիվանդի մոտ առաջացել է ոտքերի ցավ, ոտքերի այտուց եւ անհանգիստ վիճակ ոտքերի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։